это женскую организацию «Порос», которая сегодня у нас принимает в гостях. Այսօր նինոց Մինդայի մշակույթի կենտրոնում կայացավ բոլոր մշակույթները տարբեր են, սակայն հավասար են խորագրով փառատոնը, որի ընթացքում Վրաստանում ապրող ազգային փոքրամասնությունների կողմից ներկայացվեց ազգագրական պարերն ու երգերը։ Փառատոնին մասնակցում էին 4 ազգություններ, որոնք եւ ներկայացրեցին իրենց մշակույթը։ Տեսանյութի մանրամասը դիտեք անրադարձ լրատվականի եթերում։